Բարոդս արգելի արնակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Վստահ եմ այսօր հետարգրությամբ սպասում եք մեր եթերին, քանի որ ռուսական պրոպագանդան երևի թե արդեն պարկերով ստեր է հորինել իրենց հրթիռակոծման թեմայով, ասեմ, որ ամեն ինչ նորմալ է, ռուսները ոչինչի չեն հասել, եւ հատուկ դրա համար որոշեցի այսօր ուղիղ եթերի ֆորմատով ձեզ հետ շփվել, որպեսզի ցույց տանք, որ կյանքը շարունակվում է եւ ռուսական որևիցե հարվածներ չեն կարող մեզ շեղել մեր ուղուց։ Միակ այսօր խանգարողմանը դա հորդառատ անձրևն է Կիևում, բայց կկնվեմ, ասեմ, որ լավ ենք, մարտական դրամադրված, իսկ հորդառատ անձրևը հուսանք օգտակար կլինի Բերքի համար։ Դե քանի որ հանդիպել ենք, փորձեմ այսօր բավական հետարքիր թեմաներ ձեզ ներկայացնել։ Խնդրում եմ չմոռանալ լայքել, տարածել եւ իհարկե ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, խնդրում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Այսօր Թշնամի երկրում իրենց օկուպանտ գոյակցության տոնն է նշում, Ձենռասիա այսպես կոչված, եւ ինչպես իսկական այլասերված միավոր գոնե իրենց մարդկանց ինչ որ լավ բան անեն, նրանք փորձում են հարևանների ինվատություն անել։ Երկրի տոնը իրենք չեն ուրախացնում իրենց ժողովրդին, այլ փորձում են մեզ սպանել, երևի իրենք դրանից են ուրախանում։ Աննորմալ երկրի աննորմալ տոն, հա, արդեն սովորական դարձած, նույնիսկ երևի թե ավանդույթով նրանք փորձեցին այս անգամ Կիևին հարվածել, եւ ինչպես սովորաբար դա լինում է, մնացին իրենց քթի հետ, հա, աստալիս նոսը, իրենց լեզով ասենք։ Մայրաքաղաք Կիևի օդում Ուկրաինայի հակաօդային պաշտպանությունը Թշնամու հրթիռներին, նույնիսկ նորագույններին շանս չի թողնում։ Օֆիցիալ հայտարարությամբ հունիսի 12-ի գիշերը ռուս օկուպանտները հերթական հրթիռային հարձակում են իրականացրել Կիևի վրա, հակառակորդը կիրառել է տարբեր տեսակի զինատեսակներ, Թշնամին արձակել է Խ-101, Խ-555, Խ-55 թևավոր հրթիռներ, Տու-95 MS ռազմավարական ռմբակոծիչներից, հարավային ուղությունից, նույն հարավային ուղությունից նաև ռուս-իրանական դրոններով փորձեցին հարվածել Կիևին, բայց բոլորը ոչնչացվեցին։ Այդում է, որ նախնական տվյալներով նաև բալիստիկ հրթիռներ է եղել, երբ որ զինվորականները կիդենտիֆիկացնեն բոլոր մնացորդները, հավելյալ դրա մասին կհաղորդեն, ասեմ, որ MiG-31-ի կողմից նաև կինժալ հրթիռ էր արձակվել, որը նույնպես իր նպատակին չի ասել։ Տեսնելով, որ արդյունքի չեն ասել մայրաքաղաքի ուղությամբ, ռուսները փորձում են տարբեր մարզերում գոնե ինչ-որ վնաս տան, որ իրենց մարդակերական տոնը տոնեն, հա, երևի։ Տեսնենք, օրը դեռ չի ավարտվել, ինձ թվում է դեռ ինչ-որ հարվածների փորձեր կլինեն ռուսական կողմից։ Անցնենք ռազմադաշտի լուրերին, մարտական գործողությունները բավականին սուր են, բավականին լարված են։ Կրկին ասեմ, որ տարածքային փոփոխությունները գրեթե չկան, մի քիչ Խարկովի մարզում ուկրաինական զորքը առաջ է շարժվել, ավճիշտ ետը շպրտել ռուսական օկուպանտներին, բայց դե գիտեք, մենք մեր հողն ենք ազատագրում, ռուսների պես ամեն մետրով չենք գլուխ գովում, հա, այսպես ասեմ։ Պարզապես աշխատանք է կատարվում, որը որ կբերի վերջնական արդյունքների։ Այնտեղ մի կիլոմետրի չափ է, բայց շատ կարևոր ճանապարհային հանգույց է ազատագրվել։ Չնայած ռուսական պրոպագանդան Ռուսաստանի օրվա նախորդին իրենցից դուրս մի քանի գյուղեր էին հորինել եւ հայտարարել դրանց գրավման մասին։ Հիշում եք, չէ, օրերս ասացի, որ Ռուսաստան այլևս նախկինը չէ։ 2 տարի առաջ 3 օրում Կիև գրավող էին, երկիր գրավող պետություն էին, դարձել են գյուղ գրավող, բայց հիմա պարզվում է, որ արդեն դա էլ չկա եւ իրենք ստիպված հորինում են երևակայական գյուղեր, արդեն վիրտուալ գյուղեր են գրավում, հա։ Ուկրաինական բանակը իհարկե հերքել է այդ ամենը, գիտեք ինչն է հետարքիր, որ տոտալիտար հասարակություններում այդպես էլ չհասկացան, որ դեմոկրատական երկրներում նման կարգի ստերը մեկ ժամ էլ չեն ապրում։ Դե ինչ, հաղթանակներ չլինելու դեմքում մնում է դրանք հորինել, գոնե իրենց հասարակությանը երևի թե դեպրեսիայից հանելու համար։ Իսկ այդ ֆոնի ռազմաճակատում լուրջ կորուստներ են կրում ագրեսորները եւ մեր Telegram-ին բաժանորդագրվածները 24 ժամ հարմացվող տեղեկություն կարող են ստանալ եւ ականատես լինել, թե ինչ ջարդ են ստանում օկուպանտները։ Ուկրաինական կողմը արդեն ամենօրյա ռեժիմով խոցում է ռուս օկուպանտների ռազմական թիրախները Ղրիմում, Դոնեցկում, Դոնեցկի մարզում, Լուգանսկի մարզում եւ սահմանակից ռուսական այն մարզերում, որտեղ կան Ուկրաինային սպառնացող թիրախներ։ Այս հարվածների վրա շատ կանգ չառնեմ, երևի թե արդեն վայելել եք մեր Telegram-ում,
ամբողջ այնտեղ կա, իսկ եթե կան մարդիկ, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել մեր Telegram-ին, ապա խնդրում եմ անպայման դա անել, մեր ցանկացած եթերի տակ նկարագրության մեջ առաջին հղումը մեր Telegram-յան ալիքի վրա։ Մի քիչ քաղաքական թեմաներից խոսանք։ Երեկ Խզմալյանի հետ հարցազրույցի ժամանակ ես մի թեթև անդրադարձա Ադրբեջանի որդեգրած խորաման քաղաքականությանը։ Հիմա փորձեմ մի փոքր ավելին ասել։ Ադրբեջանի տակտիկան ուկրաինական կարևորագույն սամիտից առաջ, որը գիտեք Շվեյցարիայի մեկայանալու օրերս, Բաքուն օգտագործում է Ուկրաինայի թեման, որ մարդամեջ մտնի, այսպես ասենք։ Դե գիտեք, արևմուտքի համար Ուկրաինան մեյնստրիմային թեմա է, այսինքն կարևոր թեմա է, և Ադրբեջանն իր մասնակցությունը միջոցառումներին փորձում է օգտագործել մաքսիմալ օգուտ ստանալու և պրոպագանդայի համար։ Երեկ ասացի, որ Գերմանիայում անցկացող Ուկրաինայի վերականգնման կոնֆերանսին ներկայ է Ադրբեջանի արտգործնախարարը։ Այս թեմային դեռ կանդրադառնամ քիչ հետո, հիմա ուզում եմ ձեզ Բաքվի պրոպագանդիստական ֆինտերին ծանոթացնել, հա, իրենց կարևորությունը ցույց տալու համար։ Ադրբեջանը փորձում է արևմուտքին որպես լավ պարտներ ձևանալ և միջոցառումների լրատվական ֆոնին ներկայացնում է աշխարհի մամուլին այնպիսի ձևակերպումներ, որ իբր կարող է Եվրոմիության համար դառնալ ռուսական գազի մատակարարման փոխարինող։ Ովքեր որ նայել են Խզմալյանի հետ հարցազրույցը, այնտեղ ասացի, որ սկզբնախյուրը եղել է Բլումբերգը, բայց հետո եվրոպական մամուլը ակտիվ տարածել է այդ լուրը։ Խորամանկ են մտածել, արևմուտքին փորձում են հակառուսական ներկայացնել այն, ինչ հետագայում կարող է ծառայել Բաքվին և Մոսկվայի շահերին։ Հիմա ասում են, թե փոխարինեն ռուսական գազը ուկրաինական գազը տրանսպորտային համակարգում, իսկ վաղը կփորձի Ռուսաստանի հետ փող աշխատել ռուսական գազը արևմուտքին իբր ադրբեջանական կամ որպես այլ պետության գազ վաճառել։ Ուկրաինայի թեման այստեղ զուտ պրոպագանդիստական է, պարզապես աշխարհի ուշադրությունը գրավելու համար, Ադրբեջանին կարևոր ներկայացնելու համար։ Երեկ ես ասացի, որ ուկրաինացի շատ հարգված տնտեսական փորձագետ Իվան Ուսից հարցրեցի այդ թեմայով, նա ասաց, որ նույնիսկ տեխնոլոգիական հնարավորություններ չկան, այս պահին միակ հնարավոր տարբերակը դա գազային տանկերներով Վրաստանից բերել Օդեսա, բայց որը նույնպես կարծես թե ինֆրաստրուկտուրա չունի Ադրբեջանը, բայց եթե նույնիսկ ճարի գտնի, ապահովագրական ընկերությունները դրանք չեն ապահովագրի, որտեղ գիտեք պատերազմական իրավիճակ է։ Այսինքն լրիվ փուճիկ է, բայց Ադրբեջանը, քանի որ տեսնում է կադաշտ պրոպագանդա անելու, նրանք դա անում են։ Ցավոք սրտի չեն կարող ասել մեր հայրենիքի Հայաստանի համար, բայց երբեք ուշ չէ սկսել, Հայաստանի իշխանությունները, եթե ցանկանան, կարող են նույնպես Հայաստանի շահերը ակտիվ ներկայացնել աշխարհին։ Խոսենք միջազգային իրավիճակից, այսպես ասած քաղաքական ռազմաճակատից։ Գիտեք, որ Գերմանիան հյուրընկալում է Ուկրաինայի վերակառուցման նվիրված երկօրյա համաժողով, որին միջայլոց արտգործնախարարի տեղակալի մակարդակով մասնակցում է նաև Հայաստանը։ Սա չափազանց կարևոր է մեր երկրի, մեր հայրենիքի համար։ Ասեմ, որ Վրաստանը վարչապետի մակարդակով էր մասնակցում, իսկ Ադրբեջանը արտգործնախարարի մակարդակով։ Ցավոք սրտի Հայաստանում արդեն գտնվել են գործիչներ, ովքեր այս մասնակցությունը քննադատել են։ Ասեմ, որ սրանք արդեն երևի չեն էլ թաքցնում իրենց ռուսամետությունը։ Իշխանությունը մենք էլ շատ հաճախ քննադատում ենք, բայց սա այն դեպքն է, որը որ պետք է միայն խրախուսել և ուրախանալ, որ մեր հայրենիքը կամաց-կամաց վերադառնում է իր քաղաքակրթական դաշտ։ Այն, որ Հայաստանի ներկայությունը բարձրաստիճան չէր, իհարկե տխրեցնում է, բայց եթե հաշվի առնենք, որ կարող է մեր երկիրը ընդհանրապես ներկայացված չլիներ, արտգործնախարարի տեղակալի մասնակցությունը այս պահին ձեռքբերում եմ համարում և շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի իշխանություններին։ Մեկ-մեկ էլ քննադատությունից բացի խրախուսենք, հա, որովհետև մենք բոլորս, նույնիսկ մեր ամենասուր քննադատության ժամանակ փորձում ենք օգնել մեր հայրենիքին։ Դա աստված մի քանի օրից Զելենսկու խաղաղության սամիտին Հայաստանի կողմից ավելի բարձրաստիճան պաշտոնյա մասը մասնակցի, չնայած իմ տեղեկությամբ պետք է Արմեն Գրիգորյանը մասնակցի, Անվտանգության խորհրդի քարտուղարը, որը նույնպես բավականին լավ մակարդակ է։ Ենթադրում եմ, որ հայկական մամուլը դեռ իներցիայով մանրամասն չի անդրադարձել այս թեմային, այդ պատճառով ասեմ, որ Ուկրաինայի նախագահը անձամբ բացեց միջոցառումը և օրվա ընթացքում մի քանի կարևոր հարցեր լուծեց Ուկրաինայի համար։ Բունդեստագում ելույթի ժամանակ Զելենսկին մի քանի կարևոր մեսիջներ հղեց և Մոսկվային և Մոսկվայի թաքնված բարեկամներին։ Գիտեմ, որ ցավոք սրտի հայկական մամուլում այդ մեսիջները
մանրամասնորեն ներկայացված չեն, փորձեմ ես ներկայացնել, եւ այսպես Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև ներկայիս պատերազմը ոչ թե թողնվելու է ժառանգներին, այլ ավարտվելու է Ուկրաինայի պայմաններով, այս մասին Բունդեսթագում ելույթի ժամանակ ասաց նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Սա պատասխան է ռուսական այն պրոպագանդիստական ջանքերին, որ իբր իրենք կարող են որպես հավասար կողմ մասնակցել խաղաղության բանակցություններին։ Ուկրաինայի նախագահը այդ իրավունքը ռուսներին չի տալիս։ Այս պատերազմը սպառնում է վերաճել ավելի լայն առաջակատման, մենք դա որպես ժառանգություն չենք թողնի, ասել է Զելենսկին։ Մենք ավարտենք այս պատերազմը, մենք այն ավարտին կհասցնենք Ուկրաինայի և ամբողջ Եվրոպայի շահերից ելնելով, բոլորի շահերից, և բոլոր նրանց, ովքեր կգան մեզանից հետո նոր սերունդները իրական, ասել է երկրի ղեկավարը, նկատի ունենալով գալիք սերունդները։ Զելենսկին վստահեցրել է, որ Ուկրաինան կավարտի պատերազմը իր պայմաններով, որոնք հասկանալի են աշխարհում ցանկացած սովորական մարդու։ Ոմանք կարծում են, որ Պուտինը հավերժ է, բայց դա պատրանք է, որը կարող է ծրվել լիդերությամբ, ճիշտ որոշումներով և հաջողություններով, ասել է նախագահ։ Պարզ բացատրությամբ Պուտինը վերջ ունի և մենք այն կարող ենք մոտեցնել վճռական ճիշտ գործողություններով։ Այս ամենի ֆոնին Օլաֆ Շոլցը բավականին մեծ զինօգնության փաթեթ է խոստացել, խոսքը գնում է մի քանի պետրիոտների մասին, ասեմ այսպես, եթե նույնիսկ 3 պետրիոտ հավելվի ուկրաինական հոբ միջոցներին, ռուս օկուպանտների երկը ավելի բարձր տոնայնությամբ կերկվի։ Ասեմ, որ վաղը Իտալիայում ևս շատ կարևոր իրադարձություններ են սպասվում, մեծ յոթնյակի հանդիպումն է լինելու, և այդ միջոցառումներին նույնպես մասնակցելու Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Միջոցառման ընթացքում եվս մեկ առանձնազրույց հանդիպում կլինի Ջո Բայդենի հետ, հիշեցնեմ, սա արդեն վերջին մի քանի օրվա մեջ Զելենսկու և Բայդենի երկրորդ հանդիպումն է լինելու։ Երևի նկատում եք, որ չնայած այն տագնապային վերնագրերին, որ կային նույնիսկ արևմտյան լրատվականներում, իրականություն չեն դառնում, որովհետև ուկրաինական զինվորները ամեն օր մարտի դաշտում բարիս բունի իմաստով հրաշքներ են գործում, ոչնչացնելով ագրեսորի զորքը։ Միջազգային կարևոր իրադարձություններից նաև Եվրոպարլամենտի ընտրություններն էին, որոնց մասին մենք մեր հետագա եթերներում դեռ ավելի մանրամասն կանդրադառնանք ուկրաինացի և հայ փորձագետների հետ։ Այս ընտրությունների պահովել Ռուսաստանի ձեռքերով տարատեսակ ապոկալիպտիկ հաղորդագրություններ եղան, բայց իրականությունը, ինչպես վերջերս շատ հաճախ համոզվում ենք, բոլորովին այլ է։ Եվս մեկ հարթակ B9 ֆորմատում, դա գիտեք, արևելյան Եվրոպայի երկրները միավորող հարթակ է, կրքերը բորբոքվում են Պուտինի ընկեր Օրբանի վարքի պատճառով։ Financial Times-ի աղբյուրները նշում են, որ Հունգարիային Բուխարեստի իննյակից հեռացնելու մասին քննարկումները շատ լուրջ են։ Բարբերականի զրուցակիցներից մեկը նույնիսկ կարծիք է հայտնել, որ B9-ը վերջին անգամ է հանդիպում այսօրվա կազմով, հա։ Ունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը Ռուսաստանի նկատմամբ Եվրոմիության դիրքորոշման բացահայտ հակառակորդն է Ուկրաինայի պատերազմի համար։ Օրբանը նաև բազմիցս արտահայտել է ռուսամետ դիրքորոշում և բացասական հայտարություններ արել Ուկրաինայի մասին։ Իր հերթին Չեխիայի նախագահը խոսել է Բուխարեստի իննյակի Հունգարիային հեռացնելու հնարավորության մասին։ Չեխիայի նախագահ Պյոտր Պավելը մեկնաբանել է B9 հարթակից Հունգարիայի հնարավոր դուրսբերման մասին տեղեկատվությունը։ Հիշեցնենք, որ իննյակում ընդգրկված են նաև Բուլղարիան, Էստոնիան, Լատվիան, Լիտվան, Լեհաստանը, Չեխիան, Ռումինիան և Սլովակիան։ Պավելը թվարկեց, թե ինչ չեն կարողացել հասնել Բուխարեստի իննյակի երկրները Հունգարիայի դիրքորոշման պատճառով, մասնավորապես հունգարացիների պատճառով, երկրների ղեկավարները չեն կարողացել պայմանավորել Ռիգայի գագաթնաշողովից հետո Ուկրաինայի վերաբերյալ համատեղ հայտարարության շուրջ, ուստի այն փոխարինվել է 3 նախագահների հայտարարությամբ, որոնք այժմ համանախագահում են B9 հարթակում։ Բացի այդ, Պավելը հավելել է, որ Հունգարիայի տրամադրության պատճառով B9-ը որոշում չկայացրել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնում Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյուտեի թեկնածության վերաբերյալ։ Միևնույն ժամանակ, ինչպես ընդգծել է Չեխիայի նախագահ Ռիգայի B9-ի գագաթնաժողովում, ոչ մի խոսք չի ասվել Հունգարիայի հնարավոր դուրս գալու մասին B9-ից։ Դե ինչ տեսնում ենք, որ քաղաքական ռազմադաշտը գրեթե չի զիջում իրական ռազմաճակատին, Ռուսաստանը այդ տոտալ պատերազմ է վարում իր վասալների միջոցով, իր այսպես ասած պահածոների միջոցով, փորձելով տորպեդահարել արևմուտքում ցանկացած որոշում։ Իհարկե այս ամենին վերջ կա, և Եվրոպան մենք տեսնում ենք, որ ավելի վճռական է դարձել այս տենդենցիան
չի կարող ճուրախացնել մեզ։ Չէի ուզենա այսօր շատ երկարացնել լայվը այն թեմաներին, որին դեռ չենք անդրադարձել, անպայման կանդրադառնանք փորձագետների հետ մեր զրույցներում կամ ուղիղ եթերներում։ Ցանկանում եմ ձեզ բոլորիդ հաջողություն, անամփ երկինք և մինչ նոր հանդիպում։